Առանց զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք պոլիտիկայի մեթոդում կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր իմ հյուրն է ռազմական վերլուծաբան Արթուր Եղազարյան, բարև ձեզ, պարոն Եղազարյան, ընդհանրապես պատերազմից հետո մենք բանակի հետ կարծեք թե լուրջ խնդիրներ ունենք, ընդհանրապես եթե նայում ենք այսօրվա իրավիճակին, բանակը կամ պետությունը կարողանում է բանակի առաջ ծառացած խնդիրները լուծել, այսինքն մենք այդ վերափոխման փուլը կազմակերպում ենք, թե դեռ չի ստացվում։ Եթե խոսքը վերաբերում այս վերջին երկրորդ պատերազմից հետո, ցավոք սրտի լուրջ աշխատանք ամեն դեպքում տեսանելի չի, նույնիսկ հակառակը մտահոգիչ խնդիրներ կան կապված այսօր բանակում առկա վիճակի, քաղաքականացման, իշխանությունների վերաբերմունքի որոշակի զինվորականության, խավի հանդեպ պատերազմի երևի մեղքը բարթելու կամ չգիտեմ, այսինքն որը ոչ մի լավ տեղ չի տանում, խնդիրը շատ ավելի խորքային է, վերջերջո բանակի խնդիրները նոր չեն, բայց ասել, որ տարիներով մենք բանակ չենք ունեցել, ինչը որ վերջին շրջանում շատ է շահարկվում, այդքան էլ այդպես չի, այո, խնդիրներ միշտ են եղել նախորդ տարիներին, բայց ես լինելով նախկինում գործող բանակի կազմում, ամեն դեպքում նկատելի էր բանակի դեպի դրական տեղաշարժը, եթե տեմպը գոհացուցիչ չէր, բայց հետընթաց չի եղել, անընդհատ դեպի դրականն էր գնում, և դեռևս 17 թվականին, այն ժամանակ նաև ծրագիր կազմվեց, հատկապես ապրիլյան պատերազմից հետո, բանակի արդիականացման հետ կապված 18-22 թվականի ծրագիրը, որը ցավոք սրտի հենց 18 թվականին կասեցվեց և մի փոքր այլ ընթացքով գնաց բանակաշինությունը, այսպես ճակերտավոր ասած, և ցավոք սրտի նաև դրա պտուղները մենք քաղեցինք 20 թվականի պատերազմի արդյունքում, երբ որ որոշ միջոցների հատկապես առումով համահունչ չէր պատերազմին այն ինչ որ հակառակորդ ուներ, բացի դա նաև որոշակի անառողջ արդեն մթնոլորտի սաղմեր կային, երբ կհիշեք, բանակի այսպես քանդելու պրոցեսը ավելի վաղ էր սկսել, դեռ այն ժամանակ, երբ որ չդատապարտվեցին խաղաղապահների գումարտակը, որը զինվորական կարգին չենթարկվեց, հետո մեղրի գնդում, մասնակցությունը հրամանատարը կարծում շատ ավելի անկախ նրանից ինչ նպատակով էր, բանակը պետք է այնքան կուռ լինի, որ նման բաներ չպիտի հանդուրժվի, որտեղ բանակը հենց բանակի ներսում այսպես ճեղքում է առաջանում, դա իր հետ իր խնդիրներն է բերում, և ցավոք սրտի նաև այն ինչը որ այս պատերազմի ընթացքում մենք տեսանք շատ դեպքերում, գիտեք հասկանում եմ, տեխնոլոգիապես այո, պետք է ինչ-որ բաներ թաքցվի, դա ճիշտ է, երբ որ ռազմական գործողություն է ընթանում, չի կարելի հանրությանը ամեն ինչ, ամեն րոպե կատարվածը ներկայացնել, որովհետև դա կարող է թիկունքում բերել խոճապային տրամադրություններ, տրամադրությունների փոփոխություն, բայց այս ինչի համար եմ դուք դեռ չհամաձայնում, որովհետև մենք հակառակ էֆեկտ ունենք նաև այլ իմաստով, երբ որ օրինակ հայտարարում էր, որ նահանջ է, որպեսզի հակահարձակում լինի, այսինքն թե ով էր այդպիսի հայտարարությունում նահանջ անելու ծառը, վերջ մենք տեսանք 44 Ես հենց դրան էի տանում, ուրեմն ես որ ասում եմ, չպետք է ամեն ինչ ասել, դա նրա համար է, որտեղ եթե գործընթաց է ընթանում, պետք է սպասել ավարտին եւ նոր դրա մասին մատուցել։ Հիմա տեսեք, պատկերացրեք, որ ամեն ժամ գործողությունում դու տեղեկություն ես տիրապետում զոհերի եւ այլ, ասես, կորուստների մասին։ Ու ամեն ժամը մեկ հաղորդում ես, ունենք 20 զոհ, մի ժամ հետո ասում ես ունենք 30 զոհ, բան չէ։ Հանրության մոտ դա կարող է շատ վատ անդրադառնալ։ Դա հիմա քանի գործողությունը չի ավարտվել, չպետք է դրա մասին, այսպես ամբողջական ներկայացնել, այլ երբ որ ավարտվում է, դրանց հետո արդեն պետք է պատկերը ցույց տալ։ Այո, ձեր ասածների հետ լիովին համամիտ եմ, նաև հակառակ տենդենսը գնաց, որ այսինքն շատ դեպքերում կամ ուռճացվում էր այն որոշակի ձեռքբերումները, երբ որ քարտեզի վրա նայում ենք եւ տեղյակ ենք որտեղ է հիմա բնագիծը, այսինքն դու տեսնում ես, որ նահանջում ես, բայց պահ կար այնպես էր ներկայացնում, որ հանրության մոտ մտել էր տանցում, որ հաղթում ենք, հաղթել ենք, արդեն նույնիսկ այսպեսի բան չաշված, որ բազմաթիվ ապատեղեկատվությունները անհասկանալի ինչ նպատակով էր, այդպես ուղղորդված կհիշենք ձայնային հաղորդագրություններով այո, երբ որ թշնամին արդեն հասնում էր Շուշիի մոտ, մարդիկ ցնծում էին գետաշենում, չգիտեմ, արդեն Կյանջայի մերձակայքում հայտնվելու ինչ-որ անկապ հաղորդագրություններից ելնելով, երբ որ իրականությունը լրիվ այլ է։ Հիմա շատ այսպես տեսակետներ կա, որ մենք այս բանին բանակ չունենք։ Դրա մասին խոսեց նաև
իշխանության ներկայացուցիչ Անդրանիկ Քոչարյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ մենք ունենք ինչ-որ զինված խմբավորումներ, բայց ըստ էության բանակ չունենք։ Դուք այս տեսակետի հետ համաձայնում եք, թե ոչ։ Չէ, այդքան էլ համաձայն չէ։ Հիմնավոր եք խնդրում ձեր բնույթը։ Այ իհարկե։ Տեսեք, ամենամեծ խալը այն էր, որ պատերազմի ժամանակ մի սխալ տենդենս գնաց, որ կոչերով դիմում էին հանրությանը կազմելու ջոկատներ։ Սա անհասկանալի էր, երբ որ դու ունես բանակ, եւ դու քո երկրի պաշտպանությունը ինչ որ ջոկատների հիման վրա։ Այս ջոկատները ասեք մարդիկ են, որոնք քաղաքացիական կյանքից տիգային, անկախ նրանց, եթե նույնիսկ նախկինում ռազմական գործին մասնակցել են, դա չափանիշ չի, որովհետեւ տարիների մեջ եւ զինատեսակներն են փոխվում եւ մարտավարություններ, մոտեցումներ, այսինքն մարդը ինչքան էլ իրար նվիրում ու այո, ցանկությունը լինի, լրիվ ինքը գնում առնչվում է այլ իրականությանը։ Շատ դեպքերում ցավոք սրտի հենց սա է պատճառը, որ ասում ենք ինչ որ տեղերի ջոկատները նահանջեցին, բաղան, սա ոչ թե նրանք վախկոտ էին կամ բան, այլ սա նաեւ հոգեբանական պահ էր, երբ որ իրանք լրիվ այլ իրականության հետ էին առնչվել նախկինում եւ հիմա լրիվ այլ իրականության մեջ են հայտնվում։ Նույն վերցնենք շատ ջոկատներ ապրիլյան պատերազմին գնացել էին շատ կամ մարդիկ կամավորական սկզբունքով, բայց եկեք ընդունենք, որ շատ չնչին մասն էր կամավորականների, որ հասցրեց ռազմական գործողությունների մասնակից լինել, որտեղ միջև այդ process-ը գնաց, այդ քարորիա կոչվողը ավարտվեց։ Եվ դրանից հետո ով մնաց, մարտական հերթապահություն է արել։ Այո, այդ պահին կարող է չգիտենք, որ դա այլ պատերազմ չի լինելու, հիմա մենք էլ ենք գնացել եւ մարտական առաջին գիծ ենք պահել։ Բայց այսինքն ռազմական գործողություններ տեղի չեն ունեցել այդ ժամանակ, դա մարտական հերթապահություն է։ Եվ երբ որ այս պատերազմը սկսեց, կարծում եմ, որ շատերը հենց կարծում էին, որ նույն ապրիլյանի պես է գնալու են պոստեր պահել, այսինքն պատերազմը հիշում եք, կհիշեք, որ շատերը ասում են, ոնց է չի ավարտվում, ու մտածում են մի քանի օրում դե ավարտվի կամ գերտերությունները կանխեն, բաներ, բայց ոչ մեկ չէր պատրաստ չէր 44 օր ռազմական գործողություն մղելու։ Սա էլ նպաստեց նաև նոր արդիական միջոցների այս պատերազմում հայտնվելը եւ հոգեբանական առումով այստեղ որոշակի մենք խնդիրներ ունեցանք, որներ նաև ազդեց ռազմագծի վրա։ Հիմա մենք բանակ ունենք, թե ոչ։ Իհարկե ունենք։ Սխալը ասել չունենք։ Մենք ունենք բանակ, բայց այդ բանակում ունենք լուրջ խնդիրներ։ Սրանք տարբեր բաներ են։ Այսօր ասենք բանակ չկա, սխալ կնի։ Ուղղակի տեսեք, եթե նախկինում ռազմագծերը շատ տեղերում ուրիշ տեղերով էին անցնում։ Հիմա բնագծերը փոխվել են անմիջական Հայաստանի Հանրապետության սահմանի վրա, որտեղ մենք կարելի ասել կղզիացել է այլևս։ Արցախը կղզիացել է կամ թերակղզիացել է, ասենց կյանքի ինչ-որ մի թելիկով կապված է Հայաստանի հետ, բայց տվյալ պահին Հայաստանի Հանրապետությունը կարծես այլևս համարյա թե անելիք չունի Արցախում զինված ուժերի, մենք տեսնում ենք նույն զորահավաքը արդեն նոր այլևս Արցախ չի մեկնում եւ այսօր Արցախի պաշտպանությունը հիմնականում հենված է ռուս խաղաղապահների գործունեության եւ տեղացիների արդեն ուժերի միջոցով, որ փորձեն Արցախի սահմանների անվտանգությունը պահեն։ Հիմա Հայաստանը ձեռքաբերել նոր սահման, իր պետական սահմանին, այսպես ռազմական սահման։ Իհարկե մի քիչ սահման հասկացությունը կարծում եմ դեռ վաղ է ասենք, որովհետև ամեն դեպքում նոյեմբերի 9-ի հրադադարից հետո խաղաղություն չի հաստատվել, դա հրադադար էր։ Մարդիկ պետք է հասկացությունները տարանջատեն։ Այսինքն այս խնդիրը, այս պատերազմը իր բնույթով չի ավարտվել եւ դրա վառ վկայությունն է նաեւ մեր հարևանների արևելյան եւ արևմտյան Թուրքիայի եւ Ադրբեջանի պարբերաբար ռազմատենչ հոխորտանքները, հայտարարությունները, հավակնությունները ամբողջ Զանգեզուրի, Գեղարքունիքի, չգիտեմ, Արևելյան ափի եւ այլն։ Մենք գիտեք ինչ այսօր հանգիստ լինենք, ասենք դա գիտեք, մենք հայ-ռուսական դաշինքի մեջ ենք, մեր վրա չեն հարձակվի եւ այդ սահմանները անվտանգ է, կարծում եմ ճիշտ չէ, որտեղ աշխարհաքաղաքական իրավիճակը տարածաշրջաններ եռացող է, ամեն ժամանակ կարող է փոխվել։ Ինչպես որ դա տեղի ունեցավ 17 թվականին եւ 1917 թվականին, երբ որ Առաջին համաշխարհայինի ժամանակ ռուսական զորքը հասել էր մինչև արևմտյան Հայաստանի վերջը համարյա, Երզենկա քաղաք էր հասել։ Բայց ինչ եղավ, Ռուսաստանում տեղի ունեցավ սկզբում հեղափոխություն, դեմոկրատական եւ ցարական իշխանությունը տապալվեց, բայց այդ ժամանակ դեռ մոտեցումը, այսինքն առաջին համաշխարհային մասնակցության այդ պետությունը պահում էր նույն ձև, բայց արդեն աշնան վերջին տեղ ունեցավ Լենինի գլխանցյան բոլշևիկների հեղաշրջումը, որի ընթացքում լրիվ քաղաքական իրավիճակը փոխվեց, հրաժարվեցին Բրեստ-Լիտովսկի պայմանագրով, Ռուսաստանը հայտարարեց
հողը գյուղացուն, որի արդյունքում ամբողջ ռազմաճակատը կազմալուծվեց, այո, հետ չքաշեցին, կազմալուծվեց, ուղղակի մարդիկ թողեցին ամեն ինչ ու գնացին, որ իրանք էլ հողի բաժին ունենան, կազմաքանդվեց եւ այդ պահից սկսած իսկ Արևմտյան Հայաստանը կարելի ասել դատարկված էր միջև այդ ցեղասպանության բանի արդյունքում եւ այն քիչ հայկական ստորաբաժանումները, որոնք ցարական ռուսական բանակի կազմում էին, նրանք բնականաբար շատ դժվար էր լինելու այդ հսկա տարածքը պահել եւ կամաց առաջացող արդեն նոր ձևավորվող միլի շարժումը Աթաթուրքի գլխավորությամբ կամաց սկսեցին հետ քաշվել եւ հիմա շատ դեպքերում մերոնք, ասենք, մեր ժողովրդը պատմությունը պատկերացնում է, գիտեք, այսօրվա տրամադրության մեջ, ասենք, կարծում են այն ժամանակ եղել է Հայաստան, թուրքը ինչ որ սահմանը արագ անցավ, Սարդարապատի մոտ մենք կասեցինք, իրականում այդպես չի եղել։ Մեր նահանջը սկսել էր հենց Երզնկայից, երբ որ ռուսական բանակը գնաց եւ անդադ թուրքերի առաջխաղացումը մենք կորցնելով հասանք եւ վերջին հանգրվանը մենք կարողացանք ուղղակի դա վերջին հանգրվանն էր, այո, եթե դա էլ չլինենք, ուղղակի այսօրվա այս փոքրիկ Հայաստանն էլ գոյություն չէր ունենա։ Վայ, Ղազարյան, մենք խոսեցինք Թուրքիայի մասին, այս process-ներում բավական մեծ դերակատարում արդեն ունի Թուրքիան։ Նախկինում էլ ուներ, հիմա արդեն ակնառու է դերակատարումը, վերջին պատերազմին մասնակցությունը եւ այլևս տարածաշրջանում, որպես Ռուսաստանի հետ կարծեք թե արդեն հավասարազոր խաղացողի։ Մենք ինչ վտանգներ ունենք սրա հետ կապված, բացի նրանից, որ շատերը պնդում են, որ գուցե պատերազմ սկսի, ինչ որ ժամանակներ են նշում, Թուրքիան այս պահին ինչպիսի վտանգ է մեզ համար ներկայացնում։ Առաջին պես սկսենք նրանից, որ Թուրքիան այս պահին իր հավակնություններով ինքը ծավալապաշտական նկրտումներ ունի եւ անգամ դրա մասին չի թաքցնում, իր տարածվել է միջև միջին այսա, Օսմանյան Թուրքիայի տարածքը։ Այո, ավելին, քան Օսմանյան, որտեղ այսօր կարծես հիբրիդ է։ Օսմանյան կայսրության, պան-թուրքական, պան-իսլամական, որտեղ եթե նայում ենք ինքը գործում է եւ արաբական երկրներում, այդ իսլամի շրջան, տեսեք, էլի կարելի ասա պան-օսմանիզմի հետ կապել, որովհետեւ ժամանակին, այսպես ասած, մահմեդական աշխարհի ղեկավարը Օսմանյան կայսրության սուլթանն էր։ Եվ այս հավակնություններ ունեն եւ նոր չի։ Եթե նայենք վերջին տասնամյակներում Թուրքիան լուրջ գործունեություններ տանում արաբական երկրներում, անվճար ուսանողներ, ասենք արաբական երկրներ եւ այսպես թուրքաֆիլմիզմը, այսպես թուրքասիրությունը մեծացնում էր արաբական աշխարհում, այսինքն իր տեղի խնդիրներ լուծելու համար հավաքվում է հիմա թե իր պետության կազմում, թե ազդեցության ոլորտ ստեղծելու, բայց պան-թուրքիզմի պարագայում սա արդեն ծավալապաշտական չի թաքցնում իր նկարտառումները, իհարկե շատ դեպքերում դա քողարկում են միության անվան տակ, բայց ակնհայտ բոլոր գործողությունները ցույց են տալիս, որ ինքը այդ ամենում հեգեմոն դերակատարմամբ է հանդես գալիս, այդ թուրքալեզու ժողովրդների միությունն, այսպես որ համագումար որ ստեղծել են, բայց սա հենց այդ նպատակն է։ Իսկ կոնկրետ ինչ վերաբերվում է Արցախի եւ Հայաստանի հետ կապված, Թուրքիան դեռևս 93 թվականից ակտիվ դերակատարում է ունեցել, կհիշենք, որ այդ ժամանակ նույնիսկ ռազմական առումով փորձել է միջամտել եւ այդ ժամանակ, երբ որ ԱՊՀ շրջանակում սահմանձևած, սա կասեցրեց թուրքական զորքերի, այն ժամանակ, երբ որ հայկական զորքերը Քարվաճար մտան, Թուրքիան պատրաստվում էր մտնել Հայաստանի տարածք։ Եվ այդ ժամանակից նրա գործունեությունը կասեցվեց այդ առումով, բայց քաղաքական առումով Թուրքիան տեսեք, Հայաստանի հետ իր հարաբերությունները մշտապես պայմանավորվել է հայ-ադրբեջանական հարաբերություններով։ Այսինքն ինքը մեր սահմանը փակ է ասել, որ ինքը Ադրբեջանին օգտագործել է իր ընդհանուր ծրագրը, որովհետև Ադրբեջանը շատ ավելի փոքր իրականում, այո, այդ որ ասում են մեկ ազգ, երկու պետություն, հենց սա տրամադրում է ադրբեջանցիներին, որ ընկալ են այսպես մեկ միացնում, բայց Թուրքիան իրականում եւ ցակումնաբանորեն են իրանք տարբեր, անկախ նրանից որ թուրքալեզու երկրն են, իրանք ցակումնաբանորեն տարբեր ժողովուրդներ են, սա ցույց է տալիս, ուղղակի Թուրքիան այսպես ասած կուտ է տալիս թուրքախոս այդ երկրներին, հենց առաջիներն Ադրբեջան եւ իր խնդիրները լուծելու եւ այսօր նույնիսկ Ադրբեջանը որոշ իրատես մարդիկ տեսնելով այս պատերազմից հետո իրանք ասում են Ադրբեջանը կորցրեց կարելի ասել անկախությունը մի կողմից Արցախում տեղակայվեցին ռուսական խաղաղապահ ուժեր, այսինքն ինքը այդ հատվածի վրա Ադրբեջանը ազդեցություն չէ, մյուս կողմից էլ Թուրքիայի աջակցությամբ նաև արդեն շատ հարցերում Ադրբեջանը իր ինքնուրույնությունը հետո թուրքական զորքերն է ուղիղ ներկայ։ Եւ այո, եւ Նախիջևանը
մասնավորապես Նախիջևանը Նախիջևանը կարելի ասել արդեն Թուրքիայի վիլայեթ է, կարելի ասել, որտեղ ամբողջությամբ ու դա վաղուց էր սկսվել։ Ուղղակի վերջին շրջանն նաև արդեն զորքերի ռազմական լրի ներկայությամբ կարելի ասել այնտեղ Թուրքիայի ամբողջությամբ ազդեցության գոտին է, բայց Թուրքիան նույն Ադրբեջանի հանդեպ տեսեք ինչ քաղաքականություն էր վարում։ Նույն Նախիջևանը առաջինը Թուրքիան, այսպես ասած, ադրբեջանաթափեց։ Երբ որ պայմաններ ստեղծեց Կարսի նահանգում, Սուրմալոյի գավառ եւ Թուրքիայի այսպես արևելյան շրջաններում քրդերին հակակշռելու համար, բնակչությունը քան որ այդ հատվածներում ավելի մեծամասնություն էին, այո, նաև ադրբեջանցիների քանակով փորձեց թուրքական տարը ուժեղացնել, բայց դրա արդյունքում ինքը դատարկեց Նախիջևանը։ Եվ այսօր Նախիջևանը, այսինքն տնտեսապես եւ ամեն առն թույլ լինելով, եւ հիմա ռազմական ներկայացում կարելի ասել նա Ադրբեջանից համարյա թե անջատեց։ Եվ այսօր Նախիջևանը ավելի շատ օգտագործում է պլացդարմ իր հետագա դեպի արևելք ծավալապաշտական դա կատարում է։ Նախիջևանը Ադրբեջանից այսպես պաշտոնապես չի անջատվում, կարծում եմ Ռուսաստանի ֆակտորը հաշվի առնելով։ Վերջերս կա այդ պայմանավորվածությունը 100-ամյա, որի արդյունքում այո, հենց այդ Նախիջևանի այսպես տարածքի երաշխավորները Թուրքիան եւ Ռուսաստանն են։ Եվ քանի կա Ռուսաստանի դեռ ազդեցությունը, բնականաբար ըստ պայմանագրին այն պետք է չհանձնվեր երրորդ կողմի։ Այսինքն Թուրքիան դրանով չի կարողանում կարծեք թե վերցնել։ Հիմա Թուրքիայի վտանգի մասին մենք Հայաստանը ռեսուրսներ ունի եւ այս պայն քայլեր անում է որպեսզի դիմագրավի այդ վտանգները։ Հիմա մենք ազատ անկման մեջ ենք։ Ոչ շատ լավ հարց է տալի, ուղղակի այստեղ կախված է մենք ասելով ում նկատի ունենք, որտեղ մենք եթե նայենք հանրությունը եւ իշխանությունը, հենց դրա համար բավականին տարբեր են։ Հանրային վերաբերմունքը գիտակցական եւ այսպես էթնիկ իրագիտակցությունը ընկալող մարդկանց համար Թուրքիայի հարաբերությունը լրիվ այլ բան է եւ այսօր ներկա իշխանությունների գործողությունները լրիվ այլ են։ Տեսեք, պատերազմը չի ավարտվել, հրադադարի մեջ են, չլուծված բազմաթիվ խնդիրներ կան Հայաստանի սահմանների հետ կապված, որ կամայական ինչ որ վերաձևումներ են արվում GPS-ով եւ այլն, այսինքն չլուծված դեռ տարածքային լուրջ հարցեր կան։ Մենք ունենք ռազմագերիների խնդիր։ Նույն նոյեմբերի 9-ի պայմանագիրը բազմիցս ադրբեջանցիների կողմից խախտվեց։ Նույն Արցախում, ասենք, Խծաբերդի եւ Հինշենի կորուստները, որը պատերազմից հետո էր, այսինքն եւ այդ ամենը դեռ չավարտված, հիմա, ասենք, Հայաստանի իշխանությունները Թուրքիայի հետ ինչ որ հարաբերություններ կառուցելուց են խոսում, առևտրատնտեսական եւ այլն։ Իսկ սա լուրջ գործընթաց է։ Վերջիվերջո մենք ինչքանով ենք մեր երկիրը ապահովագրել, որ նույն Թուրքիային տնտեսապես կուլ չեն գնալու։ Վերջիվերջո անհամեմատելի են այսօր մեր տնտեսական վիճակները երկրի։ Ժամանակին Սերժ Սարգսյանն էլ, երբ որ հայ-թուրքական այսպես հաշտեցման գործընթացի մեջ էր մտել այդ ֆուտբոլային դիվանագիտությունն, այն ժամանակ էլ այդ մտահոգությունները բարձրացվեցին, որ ոնց եք պատկերացնում ճանապարհների բացումը։ Դեռ էլ այն ժամանակ նույնիսկ ռազմական լուծումներով չէր շատ բան եւ մենք այսպես թույլ չէինք ավելի, բայց նաեւ մենք հասկանում ենք, որ Թուրքիան լուրջ փողեր կարող է դնել ամբողջությամբ, ասենք, մեր գյուղատնտեսությունը ոչնչացնելու համար։ Ասենք կարող էր կոպիտ ասած 5-10 դրամով լոլիկ լցնել Հայաստանը, մենք ինչքան ենք կարողանում պաշտպանել մեր երկիրը եւ մեր գյուղացին չկարողանա դե արտագաղթեր, այսինքն լուրջ խնդիրներ են, ասա անվտանգային բան առումով առաջանալու։ Հետևաբար շատ տարբեր է, կարծում եմ այսօր գիտակցական կազմի եւ ներկա իշխանության այսպես մոտեցումներն չէ Թուրքիայի։ Թուրքիան լուրջ վտանգ է ներկայացնում, հենց միայն նրա համար, որ ինքը հրապարակային չէ թաքցնում, որ Հայաստանի գոյությունը իրեն խոչընդոտում է իր ծրագրերի անով, այսինքն Թուրքիան եթե մի բան էլ ժպիտով, նույնիսկ եթե եղբայրությունից, բարեկամությունից խոսա, ապա դա, այսպես ասած, գայլն է, այո, դա գայլն է ոչխարի այսպես մորթու տակ թաքնված, որը լրիվ այլ խնդիրներ է լուծելու, փորձելու լուծել։ Եվ դրա վերջը լինելու է ուղղակի հայկական լեռնաշխարհը վերջնականորեն ազատել հայկական տարից։ Այսինքն իրանց նպատակը դա մենք իրանց խոչընդոտենք։ Պատերազմի վտանգի մասին որ շատ են խոսում, իրականում մեծ է թե քիչ առաջ որ նշեցի, մենք պատերազմը դեռ չենք էլ ավարտել։ Սա հրադադար է։ Տակ պատերազմի մասին։ Տակ պատերազմը այս պահին կարծում եմ կոնկրետ
կապված հայ-ադրբեջանական հակամարտության հետ, չեմ կարծում, որ լուրջ ռազմական գործողություններ կարող են այս պատրվակով, իհարկե չնայած ոչինչ չի կարելի բացառել, որտեղ կարող է մի կայծ, մի պրովոկացիա այդ ամեն ինչին նպաստել։ Ինչքանով ենք դրան պատրաստ, ինչքանով դա կլինի, չգիտեմ։ Այսինքն մենք երբեք սա չպիտի անտեսենք, բայց այսպես առաջնային այս պահին ես չեմ դիտարկի, բայց մենք պետք է հաշվենք, որ տարածաշրջանում այլ զարգացումներ են տեղի ունենում, հատկապես Իրանի հետ կապված, եւ մենք այսօր փաստորեն կարելի ասել դադարել ենք լինել որպես երկիր, որպես սուբյեկտ, մենք ավելի շատ վերածվել ենք օբյեկտի, տարածքի եւ եթե նայում ենք այսօր տարածաշրջանի երկրները ինչ որ հարցերով հանդիպում են, խոսում են, նույնիսկ Հայաստանում մենք չկանք, այսինքն մեր որպես գործոն չեն հաշվի առնում։ Եվ այս անգամ մեր տարածքով հնարավոր անցնող ճանապարհի մասով մեզ ուղղակի տեղյակ մեզ նույնիսկ հա տեղյակ են բան, երբ որ վարչական քաղաքական առումով դա Հայաստանի Հանրապետության անբաժանելի իմաստացիա, նույնիսկ այդ տարածքի կապով այնքան որ տեղյակ ենք։ Դրա համար հիմա մենք պետք է միշտ պատրաստ լինենք, որպեսզի նման զարգացումների դեպքում կարողանանք ուղղակի դիմակայել։ Դրա համար մենք պետք է ճիշտ հասկանանք մեր դաշնակիցների հետ ինչ հարաբերություններ են կարգավորում։ Ճիշտ է, մենք այսօր ունենք հայ-ռուսական առանձին, այսպես դաշինք, ունենք հապկի շրջանակում որոշակի համաձայնություն, բայց ասում եմ քաղաքականությունը միշտ հարափոփող է։ Եթե այս պահին այս վարքյանին չի դիտարկվում, ապա մենք չենք իմանում հաջորդ պահին ինչ կարող է լինել։ Եվ հետևաբար մեր առաջնային խնդիրը պիտի լինի մեր սեփական ուժերին ապավինելը։ Թող լավ է լինի դաշնակից, թող լավ է լինի կողքից անվտանգության այլ երաշխիքներ, բայց դու պիտի հույսը դնես քո վրա։ Եվ ժամ առաջ մենք պետք է կարգավորենք բանակում ներքին բարոյական մթնոլորտը, առողջացնենք եւ սկսենք բանակի արագ վերազինումը համապատասխան ռազմական գործողություններով առնվազն, եթե մեր շահերը չասեն, գոնե մեր տարածքի պաշտպանության։ Բանակում ամենաթողություն չէ։ Ես օրինակ այդպեսի տպավորություն ունեմ։ Գիտեք, ասենք պետք է ներսում լինել, մի քիչ ճիշտ չլինի այտենց հստակ ասել, բայց այն ինչը որ մենք դրսից տեսնում ենք, իհարկե լիքը մտահոգիչ բաներ, այսինքն նույն այս գլխավոր շտաբի հետ կապված։ Շատ հակասական դիրքերից մարդիկ ուղիաթերներ են մտնում, հայտարարություն են անում իրենց վատ պայմանների մասին, հետո ինչ-որ մեկը, որը fake գեներալ է, հայտնվում է դիրքերում, ստիպում է տղաներին այլ բան խոսել, տեսախցիկի առաջ սա ընդհանրապես կանոնավոր բանակի դեպքում դուք կարող եք պատկերացնել 3 տարի առաջ ինչ-որ մեկը բարձրանալ դիրքեր, ստիպեր զինվորներին ինչ-որ բան բացարձակ այստեղ խնդիրը նա բանակը մեր այսօր ինչքանով է ինքը տիրապետում մեր հարավային սահմանների պաշտպանությանը։ Ես հիմա որոշակի լուրեր ունենալով, ասենք խոսակցությունների մակարդակում պատկերը մոտավոր գիտեմ, բայց ասենց ինձ իրավունք չեմ վերապահում, ասեմ հաստատ այս վիճակն է, չգիտեմ որ հատվածում ոնց, բայց որ լուրջ խնդիր կա, դա միանշանակ է։ Ինչ վերաբերվում է այդ երբ որ զինվորը խոսում է թե ինչ վիճակում են, անկեղծ ոչ այդ կողմն եմ ընդունում, ոչ մյուսը, որովհետև առաջինը չի կարելի նման թեմաները առաջինը տեղանքը ցույց տալով եւ հրապարակայնացնել։ Այո, ես դեմ չեմ, որ պիտի բողոքի ալիք բարձրացնեն, գլխավոր շտաբ զեկուցեն ասես տեղ էսա կամ այնտեղ, բայց ոչ եթերով։ Իսկ առավել խայտարակություններ, որ դրան հաջորդում է ձեր ասած, որ ինքնակոչ ինչ որ մարդիկ կարողանում են գնալ այնտեղ, չգիտեմ, սահմանային պաշտպանություն իրականացող ինչ որ ստորաբաժանման վրա ճնշում գործադրեն, որ ակնհայտ է։ Իսկ ո՞նց բան է, տեսեք, դուք ասում եք անընդունելի է առաջին, նաև առաջին կողմով բողոքում է։ Ես իհարկե կհամաձայնեի ձեզ հետ, եթե մենք բանակի այլ իրավիճակ ունենենք, գոնե 3-4 տարի առաջվա իրավիճակ ունենենք, անհասկանալի կլիներ, բայց հիմա եթե մարդը զինվորական հագուստ է հագնում, սահման է պաշտպանում, խնդիրներ ունի, զեկուցում է, որևէ կերպ այդ խնդիրը չի լուծվում։ Ավելին մենք հիմա չգիտենք ով է մեր գլխավոր շտաբի պետը։ Այսինքն, երբ որ մենք ունենք այս իրավիճակը վերևում, այս մարդիկ ինչ անեն։ Facebook-ից բացում ինչ գործիք չի մնացել։ Իմ ասացի այդ հակասություն չկար, այստեղ ես դա համար ինչ եմ ասում, ինձ համար նույնիսկ իմ անհասկանալ է, այդ նրանք ովքեր լայվ էին մտել եւ ասում են այստեղ պայման չկա, իրենք ովքեր էին։ Այսինքն ակնհայտ երևում էր, որ իրանք էլ կանոնավոր զորքի մարդիկ չեն։ Ինչ սկզբունքով է հիմա, ասենք
նման ջոկատների գործունեությունը կազմակերպում կամ ինչ ջոկատ վերջի կա գործող բանակ անկախ նրանից այսօր այս պատերազմից հետո ինչ խնդիրներ ունի այսինքն այն ինչ կորուստներ եւ վնասներ ստացել է բայց կա բանակը եւ բացի դրանից մենք ունենք պահեստազոր հասկացություն այսինքն պետականորեն դա զինկոմիսարիատներում հաշվառված անձնակազմ է ես ոնց նայում եմ դա կարծես այդ ճանապարհով էլ չի որ ասենք պահեստազորից ինչ որ շրջան եւ ինչ սկզբունքով են երբ որ էթնիկ որևէ խումբ հայտարարում է որ ինքը իր բանակի կազմում իր էթնիկ պատկանելիությամբ ինչ-որ առանձին զորամիավորում է ստեղծում, սա ընդհանրապես աննորմալ է։ Կարծում եմ նորմալ չի, դեք մի կողմից կարելի է ասենց ողջունել մարդկանց, որպես Հայաստանում ապրող ազգային փոքրամասնություն, բայց դա բանակի բայց վերջի բանակը, այսպես ասած, մախնոյի բանդան չի կոպիտ ասած ճակերտավոր, որ ով ուզի ինչ-որ ջոկատների համակցությամբ եւ սա ընդհանուր է կոչվի բանակ։ Կա Հայաստանի Հանրապետություն, կա Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անկախ ազգային պատկանելությունից, Հայաստանի Հանրապետությունում բոլորը հավասար իրավունքներ ունեն, անկախ իրենց էթնիկ եւ հայացքներից։ Եվ կարծում եմ նման կարող ինչ որ ժամանակ անցնել, չգիտեմ, մեկը ասի մենք, ասենք, քիթ փորողներով առանձին ջոկատ են կազմում, չգիտեմ, մեկը հենց այդ դեպքը տարօրինակ է, այսինքն ինչ է ստացվում, հիմա կրոնական կամ վերջը ոչ քաղաքական ոչ պատկերացեք ինչ կլի եթե աղանդավորները սկսեն իրենց ջոկատները կազմել հա կամ ամեն կուսակցություն ասի ես էլ իմ բան այսինքն կամ պետություն եւ պետությունը նման մեկ բան է կարծում եմ էսա հիմա ուրիշ բան որ ասեք բանակի ներսում որոշակի չգիտեմ ազգային փոքրամասնությունների որոշ խնդիրներ հաշվի առնեք սա նորմալ է խնդիրների մասին չէ խնդիրը հարցը նրա մասին է որ խոսվում է առանձին զորախմբեր ստեղծելու մասին որոնք էթնիկ կամ այլ անկեղծ ես դա լսել եմ կոնկրետ հենց ծագումով իմ գյուղացի մարդուց ազգությամբ եզդի այսերի կողմից եմ լսել միտինգի ժամանակ որ նման բան հայտարարեց զարմացա անկեղծ հիմա չգիտեմ դա բարի ցանկություն էր թե դա արդեն հստակ պայմանավորություն է այսօրվա զինված ուժերի կամ անկեղծ չեմ իմանում ու կարծում եմ որ պետությունը դրան չի գնա էլի վերջերիչը բոլորը պետք է ունենան հավասար իրավունքներով հավասար հնարավորություններ մեկ միասնական բանակում բանակը ինքը ասում եմ կուռ ամբողջական մեկ կառույց է եւ ինքը չի կարող բարգացած լինել տարբեր ծագումների օրինակով տեսնում ենք Իրաքում որ իրենք չի ստացում քանի որ բանակը կուսակցականացված է այսինքն այդտեղ 60-րդ բրիգադը ես մի կուսակցության ենթակայության տակ է 70-րդը մեկ այլ այսինքն մենք այնտեղ էլ մենք դրան ենք ոնց որ գնում հա բանակը բանակելու մենք երկար ժամանակ պետություն չենք ունեցել եւ երազանք եղ ունենանք մեր պետությունը իր բանակով եւ այդ բանակը էլ եմ ասում պետք է լինի մեկ ամբողջական անկախ քաղաքական կրոնական էթնիկ ծագումից եւ այլն պետք է դա լինի մեկ բանակ իրավանատարության երբ որ նայում եք սա ասենք ու արդեն ավարտենք ժամանակը չշարժենք մենք այդ իմպուլսները ստանում ենք բանակի այսօրվա ղեկավարությունը իրենց անցած ճանապարհով կենսագրությամբ այն մարդիկ են ովքեր կարող են այս բարեփոխումներն իրականացնել եւ ծառացած խնդիրները լուծել։ Տեսեք, այսօր բանակում բարձրաստիճան սպայական կազմում անձամբ ճանաչում եմ շատ մարդկանց, որոնք իսկապես այդ ներուժը ունեն իրենց գիտելիքներով, իրենց մոտեցումներով, բայց այն մթնոլորտը, որ ձևավորվել է, այսինքն այս մթնոլորտը նոր չի ձևավորվել։ Հասկանում եք, դա սկսվեց այն ժամանակ, երբ որ նշեցի, բանակում ինչ-որ ստորաբաժանումներ ինքնագործունեություն էին դիմում, հետո բանակի վերադաս կազմում լուրջ փոփոխություններ է եւ Արցախի պաշտպանական բանակում եւ Հայաստանի Հանրապետության, տեսեք մի 3 տարվա մեջ քանի անգամ գլխավոր շտաբի պետ փոխվեց, այս պատերազմում բանակի ղեկավարության, ասենք տեսեք, ես չեմ ուզում, իմ վարկածները ունեմ, բայց անպայման պետք է ապագայում լուրջ անկախ հանձնաժողով լինի, քննի այս ամեն ինչը, հասկանա, որտեղ շատ դեպքերում անհասկանալի են։ Մենք այո, այսօր ճիշտ է, քաղաքական առումով մեղավորը երկրի թիվ 1 մեղավորը երկրի վարչապետն է, որը գերագույն, այսպես իրեն գլխավոր հրամանտար էր հռչակել, հասկացանք, դա քաղաքական առումով, ինքը կարող էր քաղաքական սխալ որոշումներ կայացնել նյութական շահագրգռվածության, սխալ կառավարման, հանցագործական տարբերության, չգիտեմ, տարբեր անուններ կարելի է դնել, թող հետագայում դա իրավական գնահատական տրվի, բայց մի բան հստակ է, չէ, որ վերջի ինչ էլ ասել, դա
անելու էր բանակը, զինված ուժերը։ Վերջերս լիքը process-ներ են տեղի ունեցել, որոնք անհասկան եւ բանակը լռում է, այդ բարձրաստիճան սպայական մեր կազմը լռում է։ Հիմա փետրվարի 25-ին հայտարարությամբ հանդես եկան։ Սա հայտարարությամբ հանդես եկան այն ժամանակ, երբ որ տեսան, որ քավության նոխազ են դառնում իրենք, այսինքն իրանք ամսի 9-ից հետո լռել էին։ Իսկ ինչու էին լռում, ինչ մասնակցություն ունեին մեղավորության ինչ աշճան հենց իրենք ունեին։ Լավ, վերցնենք քաղաքական ղեկավարությունը սխալ որոշում էր, ինչ քայլեր իրանք ձեռնարկեցին դա կանխելու։ Երբ որ գիտակցում են, որ դա սխալ է, այդ ընթացքը տրվել են, շարունակել են, թե չեն կարողացել։ Սրանք պետք է սահմանին միակողմանի է գնահատական, բայց եթե հրաման եղել է, բայց դրանք կատարողներ է եղել։ Այո, դրանք պետք է դա նաև բացահայտել, որովհետև դուք ճիշտ եք ասում, իհարկե զինվորականությունը քաղաքական իշխանության կողմից ցանկացած սխալ որոշում դա պարտադիր չի որ բանակը պետք է կինի։ Բանակը անձին չի ենթարկվում, բանակը ենթարկվում է պետությանը եւ բոլորը գեներալից միջև զինվոր, երբ որ երթում են տալիս ծառայել պետությանը։ Երբ որ դու բարձրաստիճան արվես պատասխանատու անձիկ եք, երբ որ տեսնում ես խնդիրներ, որը վտանգում է քո պետության գոյությունը եւ այլն, այդ դեպքում կարծում եմ պետք է մի փոքր իրանք այլ լուծումներ տան, բայց ինչի չտրվեց, ինչու այդ ընթացքը գնաց, լռել այն եւ անգամ ամսի 9-ից հետո այդ լռությունը պահպանվեց, կարծում եմ սա պետք է ժամանակի մեջ ուղղակի քննությամբ հանվի ջրերս։ Շնորհակալ եմ բարի։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ռազմական վերլուծաբան Արթուր Եղազարյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։